Բարի լույս սիրելի հեռուստադիտող, բարև երկիրը շարունակվում է եւ հիմա շատ հետաքրքիր թեմայից ենք խոսելու, ինչու, որովհետեւ այսօր ապրիլի 18-ը հայ սկաուտները նշում են իրենց օրը, նախ շնորհավորում ենք եւ ասում, օրը պատահաբար չի ընտրվել, որովհետեւ առաջին սկաուտական շքերթը Հայաստանում տեղի է ունեցել 1920 թվականի ապրիլի 18-ին։ Ցեղասպանությունից փրկված հայ մանուկների ձևավորված սկաուտական կազմակերպության ջանքերով։ Եվ այստեղ գեղեցկուհի 3 սկաուտի ենք մենք հյուրընկալել, ինչպես ասում են, հոգով, մարմնով, տոկուն եւ միշտ պատրաստ։ Իսկ նրանք են սիրելի հեռուստադիտողներ հայ մարմնակրթական ընդհանուր միության հայազգային սկաուտական կազմակերպության Երևանի Գրիգոր Հակոբյան մասնաճյուղի խմբի խմբապետ Շուշի Հեղինյան, Աբովյանի մասնաճյուղի անդամներ Ալիսա Բադալյան եւ Սիրարկի Աբրահամյան։ Բարի լույս, մեզ մոտ եւ շնորհավորում ենք ձեր տոնի ապակցությամբ։ Ինչպես եք անցկացնում այս օրը։ Շատ հետաքրքիր է։ Տոնական է իսկապես։ Ինչ եք անում։ Մեծ ողջավորությամբ։ Միանշանակ տոնական է եւ ամեն տարի յուրովե ենք նշում։ Ունեցել ենք Scout Fest, միշտ միասին հավաքվում ենք ու միասին ենք այդ տոնը նշում։ Հա, առավոտյան երաշնորհավորանքներ ենք ուղարկում, հետաքրքիր սկաուտական ողջույններ տարբեր երկրներից, սկաուտների կողմից շնորհավորանքներ ենք ստանում։ Աղջիկներ, կասեք, ինչպես եք ընտրել հա սկաուտ դառնալու, ինչպես եք եկել սկաուտ դառնալու որոշմանը եւ ինչ հոգեվիճակ է ձեր մոտ փոխվել դրանից հետո։ Ինձ ուղղորդել է, այսպես ասած, մայրս, ով եւս սկաուտ է եղել երկար ժամանակ, ու սկաուտությունը միանշանակ դրական ազդեցություն է ունեցել թե ին որպես անձ ձևավորմանը, թե ավելի ինքնավստահ դառնալուն եւ թե իհարկե ընկերներ գտնելուն, ու ես զգում եմ, որ ամեն տարի ավելի ու ավելի դրական ազդեցություն է ունենում սկաուտությունը։ Ալիսա, դուք։ Ես եւս Աբովյանում մի շրջան շատ տարածված սկաուտությունը, ես էլ լսեցի ու մեծ ողջավորությամբ միացա, հայրս էլ խորհուրդ տվեց, հայրս ակտիվ կամավոր է եղել երիտասարդական տարիներին ու լսել էր սկաուտության մասին, այդպես ես էլ միացա։ Շուշի։ Նույնպես ես էլ իմ ծնողներից այսպես դրդված եւ ողջավորված փոքր տհասակից արդեն սկսել եմ այսպես ասած ծավալել իմ գործունեությունը սկաուտական կազմակերպության մեջ ու ինքը ավելի շատ տվել է իմ անձնապես ասեմ ռիսկ որ ամեն ինչ, այսինքն, չգիտեմ, ինչ որ հնարավոր չանել իրական կյանքում, այդպես ռիսկի գնալ եւ այլն, ընկերների հետ, թիմի հետ շնորհիվ եւ այլն։ Աղջիկներ, քանի որ հեռուստադիտողներից շատերը գուցե չիմանան հասարակ ով է սկաուտը, ես ուզում եմ մի փոքր լուսավորենք նրանց եւ ասեք նախ ով է սկաուտը, մարդկային, բարոյական ինչ արժեքներով է կրթվում, կերտվում, նաեւ տարբեր տարիքային խմբեր գոյություն ունեն։ Պատմեք դրանց մասին, որովհետև գուցե շատերը հեռուստադիտողի շարքերից որոշեն, որ պետք է բռնեն ձեր ճանապարհը։ Սկաուտը պատասխանատու անձ է, պատասխանատու քաղաքացի է, ով մտածում է թե բնության մասին, թե շրջակա աշխարհի շրջապատի մասին, համաշխարհային սկաուտությունում կա աշխարհը դարձնել ավելի լավը լոզունգը եւ միանշանակ սկաուտների գործունեությունը հենց դրան է ուղղված եւ նաեւ Հայաստանի սկաուտության մեջ մենք ասում ենք բարձրացիր բարձրացուր, այսինքն այն գիտելիքները, այն ունակությունները, որոնք մենք ստանում ենք սկաուտության միջոցով, մենք հետագայում փոխանցում ենք մեզանից ավելի փոքրին կամ նրանց, ովքեր նոր են անդամագրվում։ Շուշի, հետաքրքիր է, իսկ ինչ է նշանակում խմբապետ, այսինքն ինչով է առանձնանում պարտավորվածություններն են գուցե շատ, պատասխանատվությունն է ավելի մեծ։ Պատասխանատվությունը միանշանակ ավելի մեծ է, որովհետև երբ որ դու լինում ես պատասխանատու, արդեն համ անունով, համ այսպես ասած քո գործունեությամբ արդեն քո վրա մեծ պատասխանատվություն է լինում։ Խմբի խմբապետը այդպես մեր պաշտոններից եւ կարելի ասել աստիճաններից մեկն է, որ ընդհանուր ինքը սկաուտական խմբին հասկի խմբին եւ այլն, այդպես ինքը պատասխանատու է իրանց քայլերի համար եւ այդպես ինչ որ կատարվելու է, մեզ են ասում մենք էլ ավելի բարձր եւ այլն, այդպես ինքը պաշտոն է համարվում ու աստիճան։ Առաջին հայացքից ավելի կոփված տոկուն բնավորության տեր մարդ եք դառնում, չնայած իվերս պետք է դա լինի, բայց ավելի կոփվում եք։ Երկրորդ քայլով դժվարություններ կա առօրյա կյանքում, օրինակ երբ դու սկաուտի հոգեբանություն ունես, հանդիպելով անարդարությունների, ինչ որտեղ ոչ այնպիսի հարթակներ են, որտեղ կարծես սկաուտներ չեն, բայց անում են քայլեր, որ դուք ուզում եք նկատողություն անել, լինում են դեպքեր, որ ձեզ դժվար է սովորական կյանքում, սկաուտի հոգեբանությամբ եւ կողիկությամբ։
Այսպես ասած, սկաուտությունը համել ինքը ոչ միայն այդպես ինքը կայուն է դարձնում ու դու ավելի համբերատար ես լինում, ավելի հանդուրժող ես լինում։ Այսինքն ինքը քեզ կոփում է ոչ միայն որպես դու լիդեր լինես, այլ նաև դու ճիշտ լիդեր լինես, այսինքն չխանգարի քեզ դիմացիներին։ Երբ որ ընդունվում ես աշխատանքի օրինակ բերեմ, դու պետք է, չէ՞, թիմային աշխատանք։ Ամենաշատ մեծ կարևոր բանը թիմային աշխատանք ու երբ որ դու արդեն հասկանում ես, որ պետքա քո ուղին այսպես համընկնի մյուսների հետ, պետք է այդպես համատեղել էլի իրար հետ։ Եթե տարիքային խմբերի մասին չխոսեցինք, որովհետև գիտեմ, որ փուլային, այո, տարբեր նախ սկաուտության բացեն բոլորը կարող են միանալ, սկսած 6-ից 6 տարեկանից, 6-ից 12-ները կոչվում են մեզ մոտ գայլիկներ կամ արծիվիկներ, արծիվիկները աղջիկների բառակայում, գայլիկների տղաների, 12-ից մինչև 18 տարեկանները սկաուտական հենց բուն ակտիվ տարիքային խումբն է, դրանից բարձր արդեն պարմանուհի ու երեցների խումբն է, նրանք ավելի կազմակերպչական, ավելի պատասխանատվական աշխատանքներով են զբաղվում, իսկ սկաուտական գործունեության ընթացքում մենք շատ ակտիվ ծրագրեր ենք իրականացնում առօրյա գործունեությունների, այս կիրակնօրյա գործունեությունների ընթացքում կուտակում ենք այդ գիտելիքները, հետո արդեն գնում ենք մեր բանակումներին։ Իսկ ասեք, ինչ հանրային միջոցառումներ եք իրականացրել այս ընթացքում եւ ինչպիսին եք նախատեսում առաջիկայում։ 4 տարի մեկ իրականանում են համահամաձայնական մարզախաղերը, երբ որ ՀՄՄ-ի դա ընդհանուր Սփյուռքի սկաուտությունն է, անդամները, մարզիկները գալիս են Հայաստան եւ խաղեր են իրականացվում, նաեւ 4 տարի մեկ ունենում ենք 2 տարի մեկ ունենում ենք համահամաձայնական բանակումներ, դրանք մեր ճամբարներն են, հավաքվում ենք բանակատեղիում ու ամբողջ կազմով մեր սկաուտական առօրյան եք կիսում։ Սիրակի դուք էլ ակտիվ եղեք, խնդրում եմ, ասացիք, որ սկաուտը առաջին հերթին պետք է աշխարհը ավելի լավը դարձնի, իր շուրջը, իր շրջապատը հայրենիքի մասին հոգ տանի, այ հետաքրքիր է, ինչպիսի քայլերով է դա երևում, ինչպես է անդրադառնում, այո, դա հենց թեկուզ մեր փոքրիկ մեր շրջապատի վրա, հետո արդեն մեր ամբողջ երկրի հայրենիքի համար։ Սկաուտությունը նաև ոչ ֆորմալ կրթության տարբերակ է եւ սկաուտ մեթոդով ենք հիմնականում աշխատում, հիմնական մասերից դա անելով սովորելն է, այսինքն մեր հիմնական կրթական մասը ոչ թե տեսական է լինում, այլ ավելի գործնական, դրանք թե ֆիզիկական աշխատանքներն են լինում եւ թե ինչ-որ սոցիալական եւ այլն զարգացման համար միշտ անելով սովորում ենք, նաեւ ստանում ենք չափահասների օգնությունը, աջակցությունը, որը եւս սկաուտի շատ է օգնում եւ այդպիսով միավորելով թե տեսական մասը եւ թե գործնական մասը սկսում ենք ձևավորել հենց այդ արժեհամակարգը, որից խոսում ենք։ Իսկ ասեք, ինչպես կարող են հատկապես այն հեռուստադիտող, ում համար թերևս ծանոթ էր թեման, բայց կուզեն այս պահին լսեցին, կուզեն միանալ ձեզ, ինչպես կարելի է դառնալ սկաուտ։ Սկաուտի գործող մասնաճյուղեր մենք ունենք Երևանի վարչական շրջաններում, Վեդիում, Արմավիրում, Աբովյանում, Գյումրիում ունենք մասնաճյուղ, միանալ հետևելով մեր սոցիալական էջերին կամ գալով մեր գրասենյակներ կարող եք կապ հաստատել եւ միանալ մեր շարժմանը, մեր կազմակերպության ինչպես նաեւ մեր ակտիվ գործունեություններին, գրասենյակային ծրագրերին մասնակցել։ Եվ նշենք, որ դպրոցական դասընթացներին ժամերին չեն խանգարում, ինչպես ասացիք, ոչ ֆորմալ կրթությունը, այ ինչպիսին է առօրյան կենսակերպը առհասարակ սկաուտի ժամային եւ շաբաթական կտրվածքով, եթե նայենք։ Հիմնականում գործունեությունները լինում են կամ շաբաթ օրերը կամ կիրակի օրերը, տևում են հիմնականում 2 ժամ, 12-ից 2 ընկած ժամանակահատվածում, դրանց իհարկե չի վերաբերվում արտագրասենյակային գործունեությունը, երբ որ օրինակ գնում ենք արշավներ, բնականաբար օրվա ավելի մեծ մասն է դա զբաղեցնում։ Միայն օգնում է սկաուտությունը մեր առօրյա մնացած գործերին, որովհետև այն արժեքները, այն գիտելիքները, որ ստանում ենք սկաուտության մեջ, դարձնում է մեզ ավելի ճկուն, ավելի պատրաստ ցանկացած իրավիճակի։
Նաև հավելեմ, որ ինչը որը վերում է ֆորմալ կրթություն, ավելի այսպես հասկանալի ասեմ, երբ որ օրինակ դասարանում դաս ենք անում գրատախտակի դիմաց կամ դաս ենք պատասխանում տնային ենք անում, դա մեզ մոտ ընդհանրապես չի գործում։ Մեզ մոտ ավելի շատ անելով սովորելն է, ինչը նաև մտնում է սկաուտ մեթոդի մեջ, այսինքն շատ կարևոր է, երբ որ մարդ անի, այսինքն կարող է սովորել, բայց երբ որ չես գործում, այդքան հմուտ չես դառնում դրա մեջ ու մեր մոտ այդ սկաուտ մեթոդն է։ Այսինքն փորձի միջոցով երեխային տանել նրան, ընդհանրապես բոլորին տանել նրան, որ կարողանան շատ իրականում հետաքրքիր է, հատկապես կամքի դրսևորումները, հատկապես այս դարում կողքիկությունը դու քանի որ աղջիկ ունես, գիտես որքան կարևոր է ամուր հոգեբանությամբ մարդ դառնալը, շատ կարևոր գործ է լծված, այո, որովհետև երբ ժամը գրաֆիկը կազմակերպված է, կյանքդ էլ կարծես ճիշտ է ընթանում։ Աղջիկներ այս տարի բանակում, ճամբար, ինչ կա առջևում։ Ամենամեծ մենական բանակումներ լինելու այս համար ու բազում միջազգային ծրագրեր կան, որոնց մենք եւս մասնակցում ենք, որովհետեւ ՀՄՄ հասկը համարվում է լիակատար անդամ World Scouting-ի համաշխարհային սկաուտության Այստեղ Nexus-ը, այստեղ կարող եք մեր համազգեստերին տեսնել կրթապիտակները Nexus-ի։ Դա միջազգային ծրագիր էր, քանի որ մեր հասկը հիմա համարվում է Եվրոպա ռեգիոնի մաս, մենք մասնակցել էինք հենց եվրոպական միջազգային ծրագրին, որի նպատակը հենց գործողություններով հմուտ դառնալն էր, մասնակցել ենք երրորդյա էքսպեդիցիայի, արշավների ենք բազում գնացել, թիավարություն ենք փորձել եւ նման մեծ արկածների ենք եղել։ Մասնակիցների համար սփյուռքահայ շատ երիտասարդներ են հյուրընկալելու։ Այո։ Այդ ծրագրի շրջանում էլ կային մասնակիցներ Ալբանիայից, Մոլդովայից, Ռումինիայից ու փորձի փոխանակում նաև տեղի ունեցավ, լավ ընկերներ ձեռք բերեցինք, կապերը մինչև հիմա պահում ենք ամբողջ աշխարհում եք, այո։ Շնորհակալություն աղջիկներ, շատ իրոք կարևոր գործ եք լծված մեր հեռուստադիտողին հիշեցնենք ովքեր էին այս գեղեցկուհիները։ Նրանք Հայ մարմնակրթական ընդհանուր միության Հասկ Հայ ազգային սկաուտական կազմակերպության Գրիգոր Հակոբյան մասնաճյուղի խմբի խմբապետ Շուշե Հեղինյանն էր, Աբովյանի մասնաճյուղի անդամներ Ալիսա Բադալյանը եւ Սիրարփի Աբրահամյանը։ Շնորհակալություն դրան համար Եվ շնորհավորում ենք կրկին մեր բարեմաղթանքները խնդրում ենք փոխանցել նաև ձեր ընկերներին։ Շնորհակալություն։ Մենք շարունակում ենք մեր ընթացքը, մնացեք մեզ հետ։